Այո, Հովանես Գրիգորյանը լքում է խաղադաշ, նրան փոխարինում է Օտո Ջոշուան։ Առաջին կեսն ընթացավ հավասար պայքարում, երկու թիմերն էլ հաջողության հասնելու հնարավոր։ Ջոշուա։ Եվ այստեղ տեսնում ենք, որ Ադի Սաֆարյան եւ Օտո Ջոշուան են նաեւ հայտավորված նա արդեն խաղադաշտում։ Ինչպես նաեւ հետևեք մեզ Facebook-ում։ Վարդան Մովսիսյանը խլում է գնդակը Գոգիտա Գոգիտաշվիլուց։ Հյուրընկալվել էր Շիրակին։ Աշկերտը վաստակած 52 միավորով, Շիրակը ունի 46.10 հարյուրերորդական գործակցով։ Խլում է գնդակը Օտո Ջոշուան, ձախ եզրով կարող է արագանալ, նեին նկատել։ Լինել սեփական, լինել